Ողջույն բոլորին, իմ անունը Դավիթ Զարգարյանն է, ներկայացնում եմ հայ-ռուսական համալսարանի թիմը եւ այսօր խոսելու ենք ամենակարևոր ոլորտներից մեկի հետ կապված, կրթության ոլորտի հետ կապված, ասեմ որ բավական էմոցիոնալ խոսակցություն է սպասվում ու շատ դաժե ծնողներս են զանգել խնդրել, որ այս ոլորտի մասին խոսալուց փորձեմ մի քիչ տենց adekvatության սահմանը պահեմ, ավելի պակաս չասեմ։ Եկեք էկրանը շեյր կանեմ, հա, օտարածին բառերը շատ ենք օգտագործելու, որովհետև ստացվեց այնպես, որ կրթությունը այս ուղղվածությամբ, որ մենք շարժվում ենք տեխնոլոգիական ուղղվածությամբ, հիմնական գերականությունը դրանք օտարերկրյա մեծամասամբ անգլալեզու կոնտենտն է, այսինքն գերականությունը, հա։ Հիմա էկրանը սկիզբում ձեզ հետ։ Okay, շատ լավ։ Հուսով եմ էկրանս արդեն երևում է։ Թեման ինքը հետևյալն է, ինչ սովորել այսօր, որպեսզի վաղվա տեխնոլոգիական ոլորտում պահանջված լինես։ Ուրեմն, երբ որ խոսքը գնում է կրթության ոլորտի հետ կապված ու տեխնոլոգիական ոլորտի հետ կապված, այս ոլորտով կարաք տեսնեք շատ մարդիկ են խոսում, կրթության ոլորտի մասնագետներ, որոնց տարիքը արդեն 80-ին մոտ է, տեխնոլոգիական ոլորտի եւ կրթության ոլորտի կապի մասին խոսում են կաստրում շալվարով ձյաձաները, որոնք ոչ են ոլորտից են հստակ, ոչ էլ են մի ոլորտից։ Անայն դեպս ես չեմ ասի, որ այս ոլորտի հենց առաջատար մասնագետներից եմ, չէ, բայց համ այս ոլորտում ենք աշխատել, համ են ոլորտում ու կան բացեր, որոնք որ կուզենայի ներկայացնել, նաեւ օգտագործել այս առիթը պետության կողմից որպեսզի մեր ապագա մասնագետները ճիշտ կողմնորոշում ունենան։ Ուրեմն առաջին իմ մասին ես ամենտեղ ասում եմ, որ proud Armenian engineer եմ, այսինքն ուրախ եմ, որ հայ եմ եւ ինժեներ եմ մասնագիտությամբ։ Աշխատել եմ National Instruments-ում, ով չգիտի, National Instruments-ը ինժեներական ավտոմատացման, բիզնես ավտոմատացման ուղղվածությամբ կազմակերպություններից մեկն է, աշխարհով մեծ հայտնի, այնուհետև հիմնադրել եմ իմ կազմակերպությունները, որոնք որ զբաղվում են թե ինդուստրիալ ավտոմատացման լուծումների առաջարկով եւ թե կրթական լաբորատոր ստենդերի, այսինքն տեխնոլոգիական կրթության համար գործիքակազմ մշակել։ Այս պահին էլ նաեւ հայ-ռուսական համալսարանի հետ միասին փորձում ենք տեխնոլոգիացնել, այսինքն տեխնոլոգիաներ բերել կրթական ոլորտ։ Տեսեք, կրթության հիմնական խնդիրը ինչա, որ կրթությունը առանց ռազմավարության ունի այս հետևանքը, Ժողովուրդ ջան։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք կրթության մասին, այսօր ազգի պրոբլեմատիկ խնդիրներից մեկն է դաստիարակությունը, չէ՞։ Ու օգտագործելով ամենախոշորագույն ազդեցության ռեսուրսը, դա հեռուստատեսությունը, այսօր մեր ազգին սովորացնում ենք հնդկական սերիալներով կամ չարթու ավազակային, ասենք, մշակույթը։ Բնականաբար այդքանից հետո ունենում ենք այսպիսի իրավիճակ, ես վիդեոն միացնեմ, որ ձայնը լսվի, իրական արժեքների հետ կապված խնդիրներ ենք ունենում, մոռացա դրա մասին շեշտեմ, այսինքն այն ինչը որ իրական, այսինքն օրինակ մեր երիտասարդների հաջողությունները կրթական ոլորտում, մեր պրոֆեսորների հայտնագործությունները, դրանք ոչ միպես չեն երևում, այսինքն այստեղ բերել եմ այդ ագրավի եւ մատանու մոտեցումը, այսինքն ագրավի քսիմա, չէ, ոսկի փայփլում բանը, այսինքն քանի որ դրանք փաթեթավորված չեն, չկան գլամուրային բաներ, այսինքն մարքեթինգային քայլեր, դրանք չեն երևում, ու այդ նույն այսինքն հեռուստատեսությամբ այդ ամեն ինչը չես տեսնում։ Եվ մեր երկրի մեկ այլ պրոբլեմատիկ հատվածներից է, որ մեր կրթական ոլորտում ով բռնում սովորացնում է։ Այսինքն այսօր Հայաստանում երևի թե կա 1000-ից ավել կրթական կենտրոններ, որոնք որ վերցնում են կրթական ինստիտուտների այդ դերը իրենց վրա եւ սովորեցնում են օրինակ բիզնեսմենները, այսինքն եկեք մենք լավ օրինակ բերեմ, ստարտափի թեման, որ այսօր շատ ակտուալ է, չէ, բոլորը ստարտափ բան, ասենք մեկ եկեք տեսնենք մի հատ օրինակ բիզնեսում աշխատող մի հատ CEO սովորացնում է թե ոնց ճիշտ պետք է ստարտափ անեք, այսինքն մի մարդ, որ աշխատում է աշխատավարձով, սովորեցնում է մի մարդու, ով որ որոշել է իր հիմնարկը ստեղծել, այսինքն այն մարդը, ով որ արդեն խնդիրներ ա
գնում է դեպի խնդիրների մեջ, այսինքն ինքը պիտի աշխատավարձ տա։ Այսինքն այդ սովորեցնելու մեր մոտեցումները ամբողջովին խառնվել են։ Новые гранаты пускают. Я в детском саду работала, мне уже ничего не страшно. Տեսեք, օրինակ վերցրեցինք այս պահի դրությամբ ցույցերից մեր հարևան երկրներից մեկի, մեր բարեկամ, մարդը ասում է, որ մանկապարտեզում աշխատել, դրանից այն կողմ էլ ոչ մի վախ չունի։ Հետևանքը հետ է։ Այսինքն մեր կրթական համակարգի խնդիրներից անընդհատ խոսանք, բայց հիմնական խնդիրները նրա մեջ են, որ չկա հստակ ստրատեգիա։ Իսկ ինչ անել այդ դեպքում, այսինքն այդ դեպքում ինչ պիտի անել, պետք է դիմել Google-ին, Google-ը ամեն ինչ գիտի, եթե հետաքրքրված եք, դիմում եք Google-ին եւ հարցնում եք, թե արդյոք ապագայում ինչ մասնագիտություններ է պետք լինելու, ինչ պահանջներ կան։ Եվ JobStreet-ը, որը աշխարհում ամենամեծ HR պլատֆորմաներից մեկն է, բերել է, որ 2025 թվականին շատ մեծ պահանջարկ է լինելու, այսպես ասած, ծրագրավորման ուղղվածությունների եւ իհարկե research-ի, այսինքն կարողանալ ման գալ գտնել այդ ուղղվածությամբ եւ առողջապահական ուղղվածությամբ, այսինքն այդ health tech ասվածը։ Եվ եթե էլի ավելի խորանանք կտեսնենք, որ նաեւ այդ ամեն ինչին հասնելու համար անհրաժեշտ է լինելու կրեատիվ մտածելակերպ։ Պետք է լինելու խնդիրներ լուծելու հմտություններ, թե մարդկանց հետ շփվելու, կոմունիկացվելու հնարավորություններ։ Այսինքն այս ամեն ինչը գալիս է բերում է նրան, որ ապագայում մենք ունենալու ենք նոր մարտահրավերներ եւ պետք է ունենանք այս հմտություններն ու գիտելիքները այս ոլորտում, որպեսզի կարողանանք պահանջված լինել։ Այսինքն մեծամասամբ ծրագրավորում եւ բժշկական ուղղվածություն։ Հիմա ես ուզում եմ եւս մի օրինակ բերենք։ Այս վիդեոն ուրեմն Qualcomm ընկերության կողմից նկարված վիդեո է, ես այս վիդեոն շատ եմ սիրում ու ամենտեղ ներկայացնում եմ։ Ինքը 2015 թվականի նկարված վիդեո է։ Qualcomm-ը աշխարհում ամենախոշորագույն նորարարական կազմակերպություններից մեկն է։ Այսինքն չկա այդպես աշխարհում հեռախոս, որի մեջ չգտնեք Qualcomm-ի արտադրված chipset, այսինքն այդ բարձր տեխնոլոգիան չգտնեք դրա մեջ։ Հիմա 2015 թվականի վիդեոն, խնդրում եմ բոլորս դիտենք, հասկանանք, թե ինչի մասին է խոսում, այսինքն որպես տեխնոլոգիայի տենդենսիա ինչ է նա տեսնում։ Why can't we make every day more interesting? When will everything work together? When will we have what we need? When will we connect with what really matters? Why do we have to wait? When we connected the phone to the internet, the phone became smart. When we connect billions more things, life will be even smarter. So why wait? Տեսեք, ես կուզենայի օրինակ վերցնել այս վիդեոն եւ փորձել միասին այդ վիդեոյում հստակ բաժանումներ կատարենք։ Վերցնենք հենց առաջի հատվածը, որտեղ որ անձը մոտիկանում է տանը եւ հեռախոսի հպումով ամեն ինչ բացվում է, չէ՞։ Հիմա դա կոչվում է IoT, այսինքն Internet of Things, ամեն ինչ իրար հետ կապված է։ 2015 թվականին այս մարդիկ արդեն աշխարհը սենց են տեսնում։ 5G ինտերնետը, այսինքն մի հպումով մեծ տրաֆիկի, այսինքն մեծ բենդի, այսինքն մեծ տրաֆիկի հնարավորություն։ Ինքնաթիռում տեսնում եք, չէ՞։ When will we connect? ADAS համակարգեր, այսպես ասած առանց վարորդի կամ վարորդին օգնող համակարգեր։ Հիմա դրանց մասին նոր ինչ որ բաներ անում ենք, բայց 2015 թվականին մարդիկ դրա մասին ասում են։
Why do we have to wait? When we connected the phone to the internet, Առողջապահություն, the չէ՞։ phone became Այսինքն մարդը օգտագործելով, այսինքն այդ համակարգը օգտագործելով մարդու ջերմությունը կարողանում է էներգիա գեներացնել, դրա հաշվին ստեղծում ենք այսպես կոչված բիոսենսորներ։ Այսինքն այդ բիոինժեներինգ ասվածի ուղղվածությունը նաև մի հատկացնելուց հետո։ Դրոններ, այսօր ամենակարևորը, այսօր ով ինչից խոսում է բոլորը ԱԹՍ, այսինքն ստացվում է, որ 2010 թվականին այս ուղղվածությունը wireless charging, ճիշտ է։ will be even smarter. VR, AR տեխնոլոգիաների մասին։ Եվ այսպիսով եթե նայենք թե իրականում աշխարհը ուր է գնում, քանի որ ես հիմնականում տեխնոլոգիական ուղղվածության կողմնակից եմ ու ավելի շատ խոսալու եմ այդ ոլորտից, թող ներեն բոլոր ուրիշ մասնագիտությունները, այսպես կոչված գոյություն ունի STEM, Science, Technology, Engineering, Mathematics, այսինքն գիտության, տեխնոլոգիաների, ինժեներության եւ մաթեմատիկայի ուղղվածությունը։ Եւ եթե նորից նայենք թե ինչ ամբողջ թվերը ես ինչու չեմ sense գլամուրնի դիզայներ արել այդ ամեն ինչը, որովհետեւ տեսնեք որ այս ռեալ, ասենք ստատիստիկաներ են, ասենք McKinsey վերցրած օրինակի համար ռեպորտի հիման վրա է ամեն ինչը։ Այսինքն եթե վերցնենք աճը նայենք մինչև 2020 թվականին 10-ից բիոինժեներինգի ուղղվածությունը աշխարհում զարգանում է։ Հիմա արդյոք մենք Հայաստանում ունենք այդ ինժեներությունը։ Եթե չունենայինք, մենք չենք ունենա հայկական արտադրության տեստեր։ Եթե մենք չունենայինք, մենք չենք ունենա Արսեն Առաքելյան, մենք չենք ունենա լուրջ թիմ, ով որ զբաղվում է այսօր մեզ մոտ նանոմասիկների կիրառմամբ, այսինքն օգտագործումը, չենք ունենա թիմ, որը որ զբաղվում է այսօր գյուղատնտեսական օրգանական պարարտանյութերի ստեղծման։ Այսինքն մենք Հայաստանում ունենք այդ պոտենցիալը։ Հաջորդը medical science։ Medical science-ը 36, էլի բիոինժեներինգն էլ է դրա մի մասը, ունենք դեղերի արտադրություն բան։ Այո, մենք կարող է Հայաստանում այդպիսի զարգացած ինդուստրիա չունենք, բայց դրան ինդուստրիայի սպասարկման համարել է մասնագիտություններ։ Եվ եթե էլի մասնակցել մեր նախորդ քննարկումներին, տեսնենք, որ այդ ուղղվածությամբ էլ բավական լուրջ հաջողություններ ունենք։ Ծրագրավորում, բոլորը դրա մասին են խոսում, եւ ամենակարևորը, որ արհեստական բանականություն, արհեստական խոսվում է դրա կիրառությունը որպես դրան կարևորագույն մաս բոլորին հորդորվում է, որ սովորեք ծրագրավորում, բայց ոչ ոք չի ասում, որ այդ արհեստական բանականության մեջ հարգելիներս, դա մաթեմատիկա է, այսինքն անալիտիկա, թվաբանություն, տվյալագիտություն, որտեղ այդ ամբողջ այդ IoT ասված, այդ IoT բոլոր ամեն ինչ իրար կապված է լինելու, այդ ամբողջ ինֆորմացիան գալու է եւ խնդիրը առաջանալու այդ ինֆորմացիայի բաշխման, դրա հետ աշխատանքի եւ դրա հետ մեկտեղ նաեւ նոր լուծումների առաջացման։ Մյուս կողմում, աջ կողմում տեսեք ինչ հետաքրքիր, այսինքն հմտությունների պահանջարկ է մեծանում։ Ֆիզիկական եւ մեխանիկական աշխատանքի պահանջարկը 2030 թվականին արագ ընկնելու է։ Հիմնական գիտելիքները, այսինքն կոգնիտիվ, sense հիմնական գիտելիքները, որը որ մարդուն գալիս է կոգնիտիվ մտածողության հետևանքով, դրանց պահանջարկն է գցած, այսինքն գալու են տեխնոլոգիական skills ունեցողները, հմտություններ ունեցողները եւ շփվելու, իրար հետ ընկերություն անելու, մարդուն չխաբելու, աշխատանքից չուշանալու, ասածին տել լինելու հմտությունները։ Այսինքն դրանց պահանջարկը գնալով մեծանալու։ Հիմա մեկ այլ օրինակ եւս, եթե ուշադրություն դարձնենք այսօր աշխարհում, աշխարհը ավելի ճիշտ դնենք մի կողմ 2015 թվականի թվեր եմ ասում, չէ 2025 թվականի եվրոպական Եվրոստատի կողմից հրապարակված։ Այսինքն աշխարհում կա պահանջված մոտ 5 միլիոն science engineering-ի ուղղվածությամբ մասնագետներ։ Եվ եթե նայեք դրա հետ կապված պրոֆեսիոնալ, այսինքն անձնակազմին եւ պահանջարկը մոտ ու գնալով աճում է, այդ տիպը գնալով աճում է։ Եվ դրա հետ մեկտեղ ես ուզում եմ մի թիվ էլ ձեր հետ կիսվեմ, թե ընդհանրապես միջին աշխատավարձը ինչքան է։ Biomedical ուղղվածություն 81000, 71000 դոլար ու ամսական կտրվածքով չի, սա տարվա կտրվածքով է միջինում, աշխատավարձն է այս ուղղվածությամբ աշխարհում, Սինգապուր, Ամերիկա բան այդ թվերն են։ Որպեսզի ձեր մոտ ռեզոնանսվի այս ամեն ինչը գումարայինի հետ, որպեսզի հասկանաք, թե այս ամեն ինչը սովորելով կյանքի ինչ բարիքներ կունենաք, այսինքն ինչ կունենաք եկամտի գումարի տեսքով։ Եվ ուզում եմ բերեմ մեկ շատ լավ օրինակ, ընդհանրապես այս մարդու մասին քիչ են խոսում, ավելի շատ խոսում են, մենք ունենք այս ոլորտում մի քանի տենց մարդիկ, որ ավելի շատ իրենց են ցույց տալի, քան կոնտենտն են պատմում,
խոսում են Mark Zuckerberg-ից, խոսում են Bezos-ից, sense անգլերեն ակցենտներն էլ պարտադիր դնում են, բայց այս մարդը էսն մարդը, որ չի ծնվել Ամերիկայում։ Ու այս մարդը լիքը ճանապարհ անցել, ինքը Jack Ma-ը, Alibaba-ի, AliExpress-ի, Alipay-ի հիմնադիրը ու ինքը հենց եկել է աղքատ ընտանիքից, չի կարողացել KFC ընդունի։ Իր պատմությունը որ այդ շատ հետաքրքիր է, իր կյանքը ինչ է ասում, ասում որ մինչև 20 տարեկան անհրաժեշտ է, ես նայում եմ սա որպես էտալոն, անհրաժեշտ է լինել լավ ուսանող, այնուհետև գտնել փոքր կազմակերպություն, որտեղ փոքր կազմակերպությունում դու ձեռք ես բերում այդ հմտությունները, լավ բոս, այսինքն լիդերի տեսքով որ սովորացնում ընդհանրապես մարդ լինելը, չէ՞, եւ 30-ից 40 տարեկանում աշխատի քո վրա, այսինքն աշխատի քո համար, քո կազմակերպությունը ստեղծի։ Ոչ թե ստեղծի դատարկ կոնտենտով ստարտափներ, այլ ստեղծի գիտության, տեխնոլոգիայի հիման վրա, այսինքն ինչ որ know-how-ի հիման վրա ստեղծի քո կազմակերպությունը։ Եվ այսուհետև 50-ից 60 ներդրում ար, այսինքն դասավանդիր այլ մարդկանց եւ ժամանակը տանտկացրա ընտանիքի եւ թորներից հետ։ Հիմա մի քանի օրինակներ բերեմ, թե իրականում տեխնոլոգիական ուղղվածության ուսանողների հետ կապված ինչ է կատարվում։ 80% աշխարհում իրականում չի կարողանում կիրառել իր գիտելիքները, որը որ ձեռք է բերել տեխնոլոգիական համալսարանի ուղղվածությամբ այդ մասը 4 տարվա ընթացքում չի կարող իրականացնել իրական կյանքում։ Եվ 60% ուսանողների դրանք են մարդիկ, որ մի տարի գնալով այս ուղղվածությամբ, էլ չեն ուզում շարունակել։ Եվ ընդհանրապես 10%-ն այդ մարդկանց ստանում մոտավորապես 10%-ը ստանում բարձր տրվող աշխատավարձ։ Եվ եթե այս Հայաստանի էլի մակարդակով նայենք, մենք մոտավորապես 800 այսպես կոչված բարձր տեխնոլոգիական ուղղվածության այդ կազմակերպություններ ունենք, բայց տարեկան մոտավորապես 5000 տեխնոլոգիական ուղղվածությամբ ուսանողներ ենք արտադրում, այսինքն որպես ուսումնական հաստատություն։ Ու փաստացին է, որ շուկան հագեցած չի, ինչի, որովհետև նույն այդ կրթական հաստատություններում խոսվում է անընդհատ դասավանդման process-ների մասին, չկա պրակտիկա։ Այս մարդիկ իրականում գնում են ինդուստրիա, հանդիպում են լրիվ ուրիշ բանի հետ, եւ որը բերում է ինչի մարդը չի կամ գործ գտնի։ Ու ստիպված բիզնեսը ինքն է վերցնում իր վրա կրթական ուղղվածությունը։ Եվ տեսօր կարող եք տեսնել բիզնեսներ, անունները չասեմ, որտեղ Հայաստան փոքր է, բոլորին գիտեն, որոնք որ իրենց պատի տակ սարքել են իրենց ուսումնական կենտրոնը, իրենց կրթական կենտրոնը, ունդեղից են երեխեք վերցնում։ Հիմա տեսեք, անընդհատ խոսում ենք այս process-ի մասին, ես մեկ հետաքրքիր բան եմ ուզում իրական կյանքից էլի ներկայացնեմ ձեզ։ Մարդը այս ամեն ինչը ասած սիրուն ներկայացրեցինք շատ լավ, այլ մի իջնենք իրականություն։ Մարդը ապրում է Սիսիանում։ Պազիկով ամեն առավոտ գալիս է իր ինստիտուտ։ 4 տարի ինքը այդ ինստիտուտում սովորում է շակերտների մեջ։ Իր հերը առավոտից իրիկուն ցեմենտի գործարանում ախատ է լինում, որ այս մեկի բարձր վճարի։ Ու փաստացի է 4 տարի ոչ մի բան չանելով ինստիտուտում, չգիտեմ, բանակ գնալով, հետ գալով, մարդը ընդունվում է ինչ-որ 3-րդ կարգի տրեյնինգ կենտրոն, չէ, տրեյնինգ սենթր, այսպես ասած, եւ դառնում է front-end developer, կամ back-end, կարևոր չի ինչ end, QA, ինչ կարևոր չի։ Այսինքն մարդը, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, չէ, դու սովորի բան, բայց այսօր իրականությունը էս է։ Այսինքն այս մարդը 4 տարի ոչ մի բան չարեց, 6 ամսում գնաց մի հատ, ասենք, կենտրոն, որտեղ որ մի երկու բան ստից ցույց տվեցին, ավելի շատ ինձ ցույց տվեցին քանյութը, ու մեկ էլ այս մարդը դառավ developer։ Հիմա հարց, կարա ասեք, Ջորջ ջան, էսի, այսինքն քո ասածը, որ դու ասես գնա կրթություն սովորի գիտություն բան, ինչ կապ ունի այս իրականության հետ։ Այսինքն այստեղ հարց է գալիս։ Մենք հմտությունների թե գիտելիքների հիման վրա ենք ուզում մեր կրթությունը ստեղծենք։ Կարակ հայտարարություններ գտեք, այսօր որ մարդը ասում է, քթի ծակ է մեզ պետք։ Կարևոր չի ինքը գիտելիք ունի, չունի, կարևորը քթի ծակ ունենա։ Այսինքն այսպես կոչված attitude, աշխատանքի նկատմամբ, այսինքն մտածելու հնարավորություն, այսինքն մարդը մտածող մարդ է մանգալիս։ Հիմա հարց առաջ, ես չեմ ուզում դատեմ, այսինքն հմտությունների հիման վրա ստեղծված, թե գիտելիքների հիման վրա ստեղծված կրթություն ամենից պետք թե չէ։ Աշխարհի 7%-ը իմ ասացի շարունակություն որպես չունի
համալսարանական դիպլոմ։ Աշխարհի ավելի ճիշտ ներողություն խնդրում 7% ընդհանրապես ունի համալսարանական դիպլոմ։ Ու եթե նայեք այդ կրթության երկրների ցանկը, ուստեղ վերված է մեծ կազմակ երկրները, փոքր քարտեզի վրա չերվածող երկրները վերված չի, բայց ասենք կանադան ամեն 50-ում, այսինքն 2-ից 1-ում ունի։ Այսինքն իմ ասածը միանշանակ չի, որովհետև այսօր ես ասում եմ, բայց իրականությունը դա կամ ինդուստրիան ընդունում է մի մարդկանց, ով որ պետք է մեխանիկական աշխատանք կատարի, պետք չի մտածի, որովհետև այդ մտածողներն են քիչ։ Կամ այսօր կրթությունը օրինակի համար այդ ուղղվածության համար նաև պետք է ուշադրություն վերցնի, այսինքն վերցնի իր վրա այնց short term արագ process-ներ կազմակերպի եւ տա արդյունք, որ այսօր բարձում է որ բիզնեսին էդ էլ է պետք։ Էլի վերադառնում ենք այս մարդուն, այս մարդն ինչ ասում, ասում ժողովուրդ ջան, եթե մենք այս կրթական process-ները, որը որ 200 տարի նույն process-ով է դասավանդվում, եթե մենք չփոխենք 30 տարի հետո մեր երեխեքը չեն կարողանալու ռոբոտների կամ այսպես ասված արհեստական բանականության հիման վրա չեն կարողանալու կոնկուրենցիա անել այդ ուղղվածությամբ հետ կապված։ Իսկ մենք պետք է փոխենք։ Եվ ես էլի բերել եմ այս օրինակը, որ պատկերացնենք ամեն 10,000 մարդուն ընկնող, այսինքն ամեն 10,000 մարդուն Հարավային Կորեայում ընկնում է 710 ռոբոտ։ Այսինքն այդ միանշանակ է, որ մենք գնում ենք բիզնեսը, որը չի հետաքրքրում ու դա էլ եմ ուզում ասեմ, նա բիզնեսը թքած ունի ձեր երեխու դիպլոմի գույնի վրա։ Բիզնեսը չի ուզում ռեսուրս ծախսի, բիզնեսը ուզում է արագ արդյունք ստանա։ Ու փաստացի մեր կրթական համակարգն է, այսինքն այդ երեխաները որ սովորում է, այդ գիտելիքները պետք չի սովորել դիպլոմի գույնի համար, եթե ուզում ես մտնես այս ուղղվածության մեջ, որպեսզի ռոբոտն արտադրես, որպեսզի մտնես, նշեցինք, չէ, արհեստական բանականություն, մաթեմատիկա, բիոինժեներիայի մեջ։ Այսինքն այսօր մենք ինչ ենք ստանում ենք մի ուղղվածություն, որտեղ որ ռոբոտային աշխատանքը, այսպես էլի արհեստական բանականության հիման վրա ստացված ապրանքները կամանց, օրինակ մեր կարիերների, այսինքն ով որ բան է ուղարկում, մեյլեր է տանում, փոստատարների, այդ ադամանդա մշակողների, ու 68% աշխատանքը կորցնելու են։ Եւ կա ստատիստիկա, որ 2030 թվականին մոտավորապես 300 միլիոն մարդ դրա հետևանքով կամ քիչ աշխատանք են ունենալու կամ գործազուրկ են ունենալու։ Այսինքն արհեստական, տեսեք էլի, ասենք այն աշխատուժը, որ մեխանիկական գործ է։ Ու շատերին գտվա, որ իրաց գործը հեչ էլ մեխանիկական չի, բայց հավատացեք, եթե գտնենք մի մարդով հասկանում է այդ ամեն ինչը ոնց կիրառի, կարելի է այդ ամեն ինչը ավտոմատացնել։ Օրինակներ ենք բերել 13 միլիոն, այսինքն 2 միլիոն աշխատանք ստեղծվելու է, որի հետևանքով ստացված պրոդուկտը մոտավորապես 13 միլիոն աշխատանք հետա տանելու։ Այսինքն լրիվ ամբողջովին մարդու չեն ունենալու։ Եվ արհեստականորեն այս ուղղվածության զարգացումը ինքը ստեղծում է ծրագրավորման, այսինքն պահանջարկի, ինժեներության պահանջարկի եւ այդ մեխանիկական, այսինքն repairment, այսինքն այդ սարքելու հետ կապված նոր աշխատուժեր։ Էլի ես մարդուն բոլոր ներկայացնում են ու ամենաշատ կարևոր բան ունի the why of things, այսինքն կրթական ոլորտում կարևոր է հասկանալ խնդիրը, process-ը, խնդրեմը եւ այդ խնդրեմին լուծում առաջարկել։ Եվ ընդհանրապես, երբ որ նայում ենք խնդիրներից, խնդիրներն իրենք տեսակով լինում են երկու տեսակի։ Բացահայտ խնդիրներ, երբ որ ցած նայում ես խնդրեմը հստակ տենում ես, եւ թաքնված խնդիրներ։ Իրականում այս բացահայտ խնդիրները բոլորը տեսնում են։ Այդ թաքնված խնդիրները դրանք հիմնարար գիտելիքների հիման վրա առաջացած խնդիրներ են, որ ինդուստրիայի մեջ մտել է այդ խնդրեմը, խնդիրը իհայտ է։ Այսինքն բոլորը այս բացահայտի հետ կապված կոնկուրենցիան, աշխարհի կոնկուրենցիան շատ մեծ է։ Առաջ գնալ դեպի թաքնվածից, թաքնվածի գնալու համար պետք է խորը գիտելիքներ, մասնագիտական ներդրումներ անել։ Եվ ուզենամ այդպես կամած վերջացնելով ասեմ, որ այս բան բոլորը խոսում են կրթության, թվային կրթության հետ կապված ռոբոտներն են առնում իրենց բալիկներին տալիս, որ ռոբոտաշինության խմբակների են տանում բան։ Հիմնական ուղղվածությունը տեսեք, այդ ռոբոտաշինության խմբակները պետք է ուղղված լինի, որպեսզի երեխային սովորացնի ֆիզիկա, հիմնարար գիտելիքներ, մաթեմատիկա, ծրագրավորում, բայց ծրագրավորում ոչ թե որ հենց ծրագրավորում, այլ ծրագրավորում հիմնված այդ ինտելեկտի, այսինքն անալիտիկ մտածելակերպի հիման։ Եվ տարական օրինակ եմ բերել ձեզ, որ իրական ռոբոտաշինությունը դա ոչ թե ռոբոտով խաղալն է, դա 3D մոդելավորումն է, էլեկտրոնիկան է, ծրագրավորումը, հավաքումը ձեռքով, մեխանիկական աշխատանքը, որի արդյունքը ստացված ինդուստրիայից շատ քիչ է տարբերվում, այսինքն
Այս մարդը, որ այս ամեն ինչ անցել է, հավատացեք, այդ նույն ինդուստրիալ սարքավորման հետ աշխատելիս ինքը այդ կոնցեպտ այդ ամեն ինչը գիտի։ Եվ մյուս հարցին անդրադառնամ, թե ընդհանրապես այս COVID-ի հետևանքով ինչ է կատարվում, եթե նայեք աշխարհում շատ մեծ կազմակերպություններ, Harvard-ը, Oxford, Cambridge, մեծ կրթական կենտրոններ կամաց խնդիրներ են ունենում, այսինքն այլ վարձերը այդքան թանկ չեն, որովհետև ոչ մեկ չի ուզում իր ուսանողին, այսինքն իր երիտասարդին Zoom-ով, ասենք, չգիտեմ, 50,000 եվրո տա, որ այդ մարդը տեղ ու արհեստական կրթության համար նոր հնարավորություններ են բացվում։ Այսինքն դուք կարող եք նույն Հայաստանից օգտվելով այս on-line հնարավորություններից, այն ժամանակ է կար, բայց հիմա ավելի կոնկուրենցիան ավելի քիչ է։ Ու հնարավոր է այս ժամանակ ստանաք կրթություն բարձր միջազգային բուհերում կամ կարողանաք ձեռք բերեք նոր հմտություններ մասնակցելով այս կամ այն on-line դասընթացներին։ Երբ որ հավելում դրան ավելացնեմ, որ ընդհանրապես կրթությունը եթե նայեք, ձեր տված վարձերի մեծ մասը, ուղղակի մեծ կազմակերպությունների մասն ընդհանրապես 50% է ուղղվում դասավանդման process-ների վրա, շենքեր, շինություններ, ախրան, այսինքն այդ ամեն ինչին։ Եվ հարց առաջանում արդյոք արժի կրթությունը փոխել եւ ստեղծել ակադեմիաներ այդ ուղղվածությամբ, այսինքն համալսարաններ փոխարինել ակադեմիական ուղղվածությամբ։ Հասնենք մենք վերջնաբանին, տեսեք, սենց է, մենք մեր նախարարության հետ բարձր տեխնոլոգիաների իրականացնում ենք այս խոշորամասշտաբ ծրագիրը։ Եվ բավական մեծ պահանջարկ կա, որովհետև մարդկանց մեծ մասը դրանք օրինակ այդ ոլորտում մի ոլորտ օրինակ չգիտեմ, գյուղատնտեսական ոլորտում ինքը բավական մեծ փորձ ունի, այդ մարդը չի հասկանում ոնց կա իր փորձը օգտագործի կամ տեխնոլոգիական ուղղվածությամբ ինչ-որ նոր տարեր ավելացնի, որ ավելի էֆեկտիվ լինի։ Եվ միասին մենք այս պրոյեկտի շրջանակներում, որ արդեն մասնակցում են մոտավորապես 2000 մասնակից, փորձում ենք տանք այդ գործիքակազմը, որտեղ ծրագրավորումը մեր համար դա գործիք է, եւ այդ գործիքակազմը մենք ուզում ենք հենց սովորեցնել, որպեսզի մարդիկ տիրապետեն դրանց, հասկանան, թե ինչպես կարող են լուծել հիմիկվա խնդիրը։ Եվ եթե նորից վերադառնանք, որպես համալսարան, չգիտեմ, ես շատ տեղեր եմ սովորել, շատ տեղերում ծանոթներ կան, որպես համալսարան ասեմ, որ ամենակարևորը, որ համալսարանում կա գիտատեխնիկական ուղղվածություն։ Եվ այն մարդիկ, ով ուզում են իրենց երեխային ուղղորդել ճիշտ ուղղությամբ, ճիշտ մասնագիտությամբ, մենք այս վերջերս մի հատ այդպես ռոլիկ ենք արել, որ պետք չի նայել ինչ է հիմա այսօր պահանջված։ Այսօր եթերով տեսանք, որ գնացել էին ընդունելության ժամանակ, ասում են շատ մեծ պահանջարկ կա ծրագրավորման ուղղվածության հետ կապված։ Ծրագրավորումը դա մասնագիտություն չի, իմ կարծիքով, ծրագրավորումը դա այժմ ծրագիրը, ծրագրի իմացությունը դա հմտություն է, որը որ դու կարող ես ձեռք բերել ու փորձ ապացուցում է բազիկով սիսյանցին, ապացուցում է, որ 4 ամսում դու կարաս ծրագրավորում սովորես աշխատանք ունենաս։ Բայց իմ հորդորն է ձեզ, որ ձեր երեխաներին ուղղորդեք տեխնոլոգիական, մաթեմատիկայի ուղղվածությամբ, ֆիզիկայի ուղղվածությամբ, տանեք ավելի շատ բիոինժեներիայի ուղղվածությամբ, որովհետև այս այն ուղղվածություններն են, որտեղ որ մեր երկիրը ունի պոտենցիալ, որտեղ որ մեր համալսարանը եւ մեր նման համալսարանները ունեն պոտենցիալ եւ մենք կարող ենք տալ բավական բարձր որակի կրթություն։ Եվ ասեմ, որ իսկ որակը դա ես չեմ ասում, որակը մեր մասնակիցներն են հաստատում, ասեմ, որ 99% մեր մասնակիցների, ով որ անցել է այդ process-ը, տվել է դրական կարծիք։ Եվ միտքս ավարտելով ուզում եմ նորից հիշատակեմ պահանջարկի հետ կապված ինժեներական ուղղվածության, որի մեջ մտնում է նաև առանձին ծրագրավորում, բիոինժեներիա, այդ ուղղվածությունը, դրա պահանջարկը եվրոպական միության մեջ եւ ավելացնեմ նաև կրթության տեսակետից, որ Բենջամին Ֆրանկլինը լավ խոսք ունի, ասում է ինձ սովորացրեք, ես կմոռանամ, բայց երբ որ ինձ ներգիրավում եք, ես կհիշեմ։ Հավատացեք, որ հիմա մենք թե բուհի անունից եմ ասում եւ թե այս պրոյեկտի ներկայացուցիչ որպես մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ձեզ ներգրավենք, որպեսզի ձեզ անընդհատ պահենք մեր պրոյեկտերի մեջ, որպեսզի ձեզ ներկայացնենք ամենավերջի տենդենսաները եւ ամենակարևորը լինեք կրթված եւ լինեք պահանջված։ Շնորհակալություն։
չգիտեմ հարցերի հետ կապված հարցեր եթե կան ուրախ կլինեմ պատասխանել ասեմ որ ընդհանրապես մեր պրոյեկտի մասնակցելու համար կարող եք գրանցվել edu2020.am գրանցումը շատ հեշտ է այսինքն քայլ առ քայլ էլի կտեսնեք որ բոլորը երիտասարդ կադրեր են ու բոլորը աշխատում են լուրջ կազմակերպություններում եւ բավական լուրջ փորձ ունեն այդ ոլորտում այսինքն դուք ստանաք հենց կոպիտ ասած այդ գիտելիք առաջին ձեռքից այն մարդկանց որ հենց աշխատում են ինդուստրիայի մեջ շփվում են պատվիրատուների հետ այդ խնդիրների մեջով են անցել այսպիսով հորդորում եմ բոլորին ակտիվ մասնակցել եւ մասնակցել մեր պետական աշինությանը եւս մի անգամ շատ շնորհակալ եմ Տեսեք, մի քանի հարց ունենք, ուզենամ պատասխանեմ։ Հարցերը հետո ինչպիսի տվյալներ է պետք ունենալ որակյալ ծրագրավորող դառնալու համար, նշեցի քթիծակ եւ իսկ ծրագրավորող չեն դառնում, ծրագրավորումը ոնց որ ասեք, ինչ պետք է անել, որպեսզի լավ ֆուտբոլիստ լինեմ, եւ եթե ֆուտբոլ խաղաք, այդ օրիենտացիա գնդակը տշելու բան, այսինքն նույնն էլ է սա, պետք է, եթե ուզում եք լավ ծրագրավորող լինեք, սովորեք մաթեմատիկա, սովորեք տրամաբանություն, այսինքն այդ տրամաբանական խնդիրներ լուծեք, սովորեք նույն, ասենք, տարական նույն ամբողջ այդ ինֆորմատիկայի հիմքը դա ոչ digital logic, այսինքն թվային տրամաբանական էլեմենտներն or կամ ասենք այդ and եւ դրանց տարական մարդիկ դրանք չգիտեն բիտը ինչ է ընդհանրապես բիտը որպես մեծություն ինչ է ինչի մասնակցում այսինքն իմանալու համար կրթվեք գնացեք նայեք տեսեք ինչ է սկսեց հիմնական տարերից Պահանջված ունեցող մասնագիտությունները նշեցինք, որ դրանք ինժեներական ուղղվածության ավելի շատ այդ ուղղվածությամբ ունեցող մասնագիտություններն են, այստեղ է սա երևում է, այսինքն դրանք կարող են լինել ասենք բիոինժեներիայի ուղղվածությունը, մաթեմատիկայի, ֆիզիկայի, ինֆորմատիկայի եւ նաեւ մենք հորդորում ենք, որպեսզի նաեւ ուղղորդեք երիտասարդներին դեպի մաթեմատիկա ինչու որտեղ այդ ամեն ինչի հիմքն է, այսինքն հարստական բանականության հիմքն է։ Ինչպես գրանցվելը գրեցինք, որ տարեկից եք ճիշտ համարում տեխնոլոգիական ուսուցում, ինչպես եւ դերակատարություն կարող ունենալ հանրակրթական դպրոցը տեխնոլոգիական մտածող զարգացման գործում։ Հանրակրթական դպրոցում ընդհանրապես տրամաբանությունը սկսում է հենց հանրակրթական դպրոցում։ Եվ պետք չի օրինակ ծրագրավորում ունենալ ու պետք չի ունենալ, ասենք, չգիտեմ, $1000 համակարգիչ, որպեսզի ծրագիր նստացնեք երեխան անեն, չէ, ծրագրավորումը բլոկներով է լինում, մեր ժամանակ Pascal էր, հիմա գոյություն ունի, այսպես ասած, մայկրոբիտեր, օրինակ, որ փոքր համակարգիչներ են, որը գինը չգիտեմ, $10,000 կարող եք առնել, Raspberry Pi, $30, $40 միկրո համակարգիչներ, որի վրա կարող եք օգտագործել, ասենք, make code-ը կամ ասենք Scratch, որ այդ հիմնական գիտելիքները երեխաների մոտ ձևավորվի, իսկ որ տարիքից է պետք անել, մի տարիք կա, որտեղ որ հաստատ պետք է երեխային թողել, որպեսզի բակում կռիվ անի, ընկերներով հավաքվեն, որտեղ դա էլ է հմտություն, այսինքն կռիվների ժամանակ պրոյեկտ մենեջմենտ է։ Այսինքն ինքը մտածում է, որ առաջ քայլը ոնց անելու, այսինքն սրանից հետո ինչ կարող անեմ, այսինքն ամեն ինչը էլի պրոյեկտ մենեջմենտ է, որը որ տեսակ ստեղ որ ասում է կոմունիկացիայի եւ հիմնական գիտելիքների կարևորագույն բազա է, որը որ պետք է Մելինե Խաչատրյանն հարցնում է Մկրտչյանը հարցնում է արդյոք արհեստական բանականությունը անվերջ զարգացող ու ընդլայնող ուղղվածություն է, այսինքն մոտ ապագայում դեռ մեծ պահանջարկ կունենա թե ոչ։ Իմ կարծիքով որ այո, տեսեք, այս հարցի շուրջ կապված ես շատ փոքր եմ որ դες բաներից խոսամ, գոյություն ունեն կարող եք բացել Էլոն Մասկի եւ օրինակի համար Ջեք Մայի խոսակցությունը ու YouTube-ում այտենց վիդեո կա ու նայեք։ Դա ոնց որ երկու տարբեր կարծրատիպ ունեցող մարդիկ են մեկն ասում է որ օրինակ artificial intelligence-ը նույն արհեստական բանականությունը դա ասենք ապագան է դրա հիման վրա արդեն մարդու մոտ կոպիտ ասած այդ ինքնակրթվածության process այդ նեյրոնային ցանցեր բանսից ամեն ինչ ուրիշ ձև անելու մոտ ապագայում ու դա համարվում է ոնց որ այդ ասենք չգիտեմ Elon Musk-ի vision այսինքն ապագայի տեսլական Ջեկման ինչ ասում Ջեկման ասում է մարդը մինչև 2030 թվականը մոծակից խելացի ոչ մի ռոբոտ չի սարքել Այսօր կարող եք նայեք էլի շատ լուրջ կազմակերպություն կա, ոչ մի Boston Dynamics։ Տեսած կլինեք ռոբոտ շան նման բաներ, այդ ամեն ինչի հիմքը էլի արհեստական բանականությունն է։ Մենք հիմա մի հատ ենք պրոյեկտ անում դրա մեջ էլ կա արհեստական բանականություն, բայց լիքը բաներ կախված է դեռ մարդուց, այսինքն մարդը դեռ
այդքան չի զարգացրել այդ ուղղվածությունը, որ առաջ տանի, բայց անկախ ամեն ինչից, այո, ես կարծում եմ, որ նաև ես չէ, կառավարությունում ուրիշ տղեկ են ասում, որ այս հիմնականում կարևոր ուղղվածություններից մեկն է, ուղղակի սրա համար ոչ թե պետք է ծրագրավորում սովորեք, այս սրա համար պետք է մաթեմատիկա սովորեք։ Դրա համար եմ ասում, այս ուղղվածության համար իսկ մաթեմատիկա պետք է հենց փոքր տարեկից սովորացնել։ Նաև հետագայում երեխան մաթեմատիկա չի սիրում, դաշնակահարել կարող է։ Հենց էլի եթե նայեք արհեստական բանականության մեջ դաշնակահարի կողմը լավ վտանգի տակ, որովհետև դուք էլ տեսաք, որ այս վերջերս ցույց տվեցին Հայաստանում, որ արհեստական բանականության հիման վրա երաժշտություն է գերվում, այսինքն կոմպոզիտորների գործը լավ վտանգի տակ։ Սիրոնուս ջան, այլ հարցեր չունենք։ Ինչ թեստավորում ենք անցնում ծրագրավորման անվճար դասերին մասնակցելու համար, շատ լավ հարց, այդտեղ որ գրանցվում եք Edux 2020-ում, մենք միջով գրանցելը դուք հնարավորություն ունեք հանձնեք տեստային քննություն, այսինքն դուք ձեր ուժերը ստուգելու համար։ Այնուհետև էլեկտրոնային ձևով քննությունը գալիս է, իսկ այդ քննությունը ծուտ տրամաբանության այն հիմնական գիտելիքների հիման վրա, այնինքն տրամաբանական մտածելակերպի հիման վրա քննությունն է on-line, էլի դուք անցնում եք ու հենց այդ պահին իմանում եք ձեր պատասխանը։ Այսինքն այդ ամեն ինչը էլի թափանցիկ, կարող եք էլի Edux 2020-ում գրանցվելուց հետո 15 աշխատանքային օրվա ընթացքում լինքը կստանաք, արդեն քայլեր անցնելով միանգամից պատասխանը կունենաք, կզանգեն ինտերվյու կանենք, կհարցնեն թե ինչու քննությունը հանձնելուց 14 անգամ ուշ էջ բացեցիք, այդ հարցերին կփորձեք պատասխանել եւ եթե դրական լինի, շնորհավոր եմ ձեզ։ Այո, Ժորժ ջան, հարցերը այսքան էին, շատ ձեր ժամանակից չտանենք, եթե հարցեր ունեք, սիրով գրեք մեր Edux 2020-ին շատ են գրում, կփորձենք ձեզ էլ արագ պատասխանենք, ավելի կարող ամփոփի ձևով պատասխանենք, իսկ եթե ուզում եք ձեր երիտասարդին ուղղորդել ճիշտ ուղղվածությամբ, ես համենայնպես իմ եղբորը նույն խորհուրդ եմ տալիս, որ ընտրի մաթեմատիկա կամ բիոինժեներիա, ֆիզիկա ուղղվածություն, դա է ապագան։ Շնորհակալություն եւս մի անգամ, հաջողություն եմ աղթում բոլորին, գիտեմ, որ նա հարություն է նաև ունի 17 այլ ծրագրեր, որը որ էլի միտված է օգնելու մեր հանրությանը, որպեսզի գիտելիքներ ձեռք բերեն։ Այսպիսով աշխարհում ընդհանրապես եթե նայեք մոտավորապես 750 միլիոն մարդ կրթության հնարավորություն չունի, իսկ այստեղ ձեզ տրված այդ անվճար կրթությունը ստանալու հնարավորությունը, հենց որ հորդորում եմ օգտվեք, մասնակցեք եւս մի անգամ մեր պետության կառուցմանը։ Շնորհակալություն, ստեսություն ձեզ։